մենք առաջին լրատվականի հիմնական թողարկումը բարի երեկո, առաջարկում եմ նախնի քանի տողոս ծանոթանալ մեր լրազամբյուրին։ Հայկական երկրորդ հանրապետությունում մեծ շուկով են պատրաստվում ռազմական հաղթանակների երաթոնին։ Շուշիի ազատագրման 20-ամյակի կապակցությամբ կանցկացվի աննախադեպ զորահանդես։ Տոնական միջոցառումներին մասնակցում են Հայաստանի և Արցախի աշխարհի հոգևոր առաջնորդները։ Ինչ են հայտարարել 5-րդ գումարման ազգային ժողովի ընտրություններում 5% շեմահաղթահարած կուսակցությունները։ Իրանի խորհրդարանը հետաձգել է նախագահ Ահմադինեջադին իմպիչմենթի ենթարկելու հարցի քննարկումը։ Կառավարության ձևավորման խնդիրներ հետընտրական Եվրոպայում, Սերբիայում, Հունաստանում և Իտալիայում խորհրդարանական ընտրություններում հաղթած կուսակցությունները դժվարությունների են հանդիպում գործադիր իշխանությունը ձևավորելիս։ Եվ այսպես հայկական զույգ հանրապետությունները պատրաստվում են Մայիսյան երաթոնին։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանն այսօր Ստեփանակերտում ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի Արցախի իշխանությունների իր գլխավորած կառավարական պատվիրակության և արտասահմանից ժամանած հյուրերի ու արցախահայության հետ վերածննդի հրապարակից հանդիսավոր քայլերթով այցելել է Ստեփանակերտի հուշամալիր։ Սերժ Սարգսյանը ծաղկեպսակ և ծաղիկներ է դրել հայրենական մեծ պատերազմում զոհվածների հիշատակը հավերժացնող հուշարձանին և արցախյան ազատամարտի նահատակների շիրիմներին։ Հաղթանակի տոնին պաշտպանության բանակի և Շուշիի ազատագրման 20-րդ տարեդարձի նվիրված միջոցառումների շրջանակում Սերժ Սարգսյանն այցելել է նաև Շուշի, ծաղկեպսակ ու ծաղիկներ դրել տանկ հուշարձանի պատվանդանին և սպարապետ Վազգեն Սարգսյանի հուշարձանին։ Հանրապետության նախագահը Շուշիում ներկա է գտնվել ժողովրդական տոնախմբությանի ևս։ Երկրի հողվորը եթե զինվոր չէ, ուրեմն արժանի չէ մի բուրդ հողի։ Գերազանց էր սրտել Արցախը, Նժդեհյան դասը դրա համար էլ հաղթանակ ունեցավ։ Հայկական երկրորդ հանրապետության նախագահն է պարտության ընդգծում։ Արցախը 150 հազարանոց բանակ է։ Նորածինն արդեն զինվոր է այստեղ։ Աշխարհում հենց միայն Արցախն ունի ռազմական հաջողությունների երաթոն։ Վերածնված երկրի վերածննդի հրապարակում է ժողովուրդը միանում հայկական երկու հանրապետությունների հոգևոր ու աշխարհիկ առաջնորդներին և միացյալ երթով շարժվում դեպի ուխտատեղին։ Մեծ հայրենականը պատմությունը, պաշտպանության բանակը խաղաղություն, ազատագրված Շուշին հպարտություն, հենց այս երեք խորհուրդներն են ամբողջացնում երաթոնը, որը վստահաբար կարելի է ասել արցախցիների ամենասիրված տոնական առիթն է։ Բոլոր ավանդական միջոցառումները մեկնարկել են նախորեին, որովհետև պատմական վաղը փառահեղ զորահանդես է լինելու։ Համազգային ցնծությանը մասնակից դառնալու մղումը գրեթե ամեն տարի Ստեփանակերտ է բերում նաև Սփյուռքի հայրենակիցներին։ Ֆրանսահայ նախկին ռազմիկների պատվիրակությունը, որ իր ներդրումն ունի Արցախյան հաղթանակի մեջ, հպարտությամբ է ստանձնել հայ ազատամարտիկների օժանդակ մարմնի ու ևս մի քանի խորհրդանշական դրոշներ տանելու պատիվը։ Մենք բարձենք, որ Արցախը ուժով բանակում ունի, գազայի պես բեկեզարնե։ Եղջիկն էր, միշտ աշտուն։ Եվ ամեն տեղ են հայերը, ֆրանսայեն, մյուսներեն, ամենը արցախին է դեմ։ Հեշտ չտրվեց արցախյան հաղթանակը, անգամ ռազմարվեստի գիտակները երկար խորհում էին, նույնիսկ տարածված էր ասել, Շուշին մի հանրագիտարան է ազատագրական կռիվ վարողների համար։ Անհավանական ու աներևակայելին դառնում է իրական, երբ ոգուն միանում է արդարության ուժը, այսպես բնորոշում է ռազմական գործի գիտակը։ Մեր բանակը ոտքի է կանգնած և պաշտպանում է ոչ միայն Արցախն ու Հայաստանը, այլև ամբողջ հայ ժողովրդին, որովհետև հայերը պարտավոր են լինել հզոր ու կազմակերպված։ Հայկական դուխտ բոլ եղնելի։ Ստեփանակերտի նորոգ հուշահամալիրում զինվորական պատվո բոլոր խորհուրդներով մեկնարկում ու շարունակվում են հարգանքի ու խոնարհումի արարողությունները։ Այս սրբավայրում ոչինչ և ոչ ոք չեն մոռացվում։ Պատմական տանկի փողը այսօր է լողված է դեպի Շուշի, այժմ և ընդմիշտ հաստատելու, որ հայկական է հինավուրց բերդաքաղաքը և հսկվում է մարտական զգոնությամբ։ 92-ին Արցախի Գերագույն խորհրդի նախագահի պաշտոնակատարը, որ խրամատից էր հետևում Շուշիի գրոհին, 20 տարի անց նոր սերնդի հետ է բաժակ բարձրացնում հանուն Շուշիի պայծառ ապագայի։ Հույս ունեմ, որ կարողանանք տարիներ մեր սերունդները կարողանան նույնպես ուրախանան այս օրվա արդիվ։ Պատվավոր հյուրերին դիմավորում են Շուշիի պարիսների մերձակա այգում երկ ու պարով ազգային տոնախմբությամբ։ Շուշին բոլոր ժամանակներում էլ եղել է հայ ստեղծագործողի ներշնչանքի աղբյուրը, բերդաքաղաքի Հոբելյանի առիթով գրվել է և օրհներգը, Շուշիի հիմնը, Ավետ Բերբերյանի երաժշտությամբ։ <Sess->
եկել ենք Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաքից, մեր հավատացյալ հայորդների անունից, բերելով նրանց շնորհավորանքը մեր Արցախի հերոսական ժողովրդին, նրա նախագահին, նրա բոլոր բնակիչներին, մեր նվիրական հայոց բանակի ամեն մի զինվորին, մեր խոնարհումը և աղոթքը բարձրացնելու զոհված ազատամարտիկների հիշատակին և հայցել, որ Աստված օրհնի միշտ։ Հաղթանակ ուխտած զինվորներն իրենց առաքելությունը պատվով կատարեցին։ Խաղաղության մարտիկներին է վերապահված պայքարի շարունակությունը։ Քաղաքագետ Անդրանիկ Միրանյանի անձնական տեսակետը ոչ միայն տոնական տոնայնությամբ է պայմանավորված։ Շատ կան ճանաչված պետություններ, որոնց ոչ մեկը ոչ մի բանի տեղ չի դնում, և կան չճանաչված պետություններ, որոնք համաշխարհային դիվանագիտության գործոն են դառնում։ Այնպես որ այդ իմաստով Ղարաբաղի չճանաչվածությունը չի նվաստացնում նրա ինքնությունը։ Այնպես որ չճանաչված պետություններ կան, որոնք ավելի հզոր են և ավելի կայացած, քան ճանաչվածները։ Այսպիսին է Ղարաբաղը համենայն դեպս այսօրվա իրականության մեջ։ Էրի Դավթյան, Մհեր Մկրտչյան, Առաջին լրատվական։ Շուշիի ազատագրումը հայկական ռազմարվեստի նորագույն պատմության փառապսակն է։ Փոքրաթիվ խմբերով, անհամաչափ զինանոցով, բայց և պրոֆեսիոնալ ու կանոնավոր բանակի չափանիշներին ոչ մի բանով չզիջող հայկական ջոկատները արեցին անկարելին, ներքևից գրավելով բերդաքաղաքը։ Շուշին ազատագրվեց տասնյակ հայորդիների արյան գնով։ Գնդակոծությունների ճիրանում հայտնված քաղաքը ավերակների էր վերածվել։ Ազատագրումից երկու տասնամյակ անց պատկերը այլ է։ Արցախի անվտանգության երաշխավոր ամրոցն այսօր զարգանում է ու շենանում, շնորհիվ համահայկական ներուժի և ռմբակոծությունների պայմաններում ծնված սերնդի ազատ երկրում ապրելու մշտանորոք ուխտի։ Սա այն նույն շենքն է, որը 92 թվականի մայիսի 8-ին կրակեր մատնված։ Սա էլ նույն բարձունքը, որի վրա գտնվող Շուշիից ուղիղ 20 տարի առաջ հրե ամպեր էին երկինք բարձրանում։ Այն ժամանակ Ստեփանակերտով քայլելիս ցանկացած պահի սպասում էր հրետակոծման։ Մայիսի 8-ի առավոտը վերջինն էր պատմության մեջ, երբ Արցախի մայրաքաղաքին դադարեցին ուղիղ նշանառությամբ խփել։ Մայիսի 7-ի գիշեր ինքնապաշտպանական ուժերի կոմիտեի ղեկավար Սերժ Սարգսյանի հրամանով և կոմանդոսի անմիջական հրամանատարությամբ սկսվեց հայկական ոչ մեծաթիվ ուժերի գրոհը Շուշիի ուղությամբ։ Մեր պատերազմի թերևս ամենահանդուգն գրոհը։ Ազատամարտիկների միացյալ ջոկատները 4 ուղությամբ պաշարեցին բերդաքաղաքը, կտրեցին նրան օգնության ճանապարհներից։ Մեկ բաց ճանապարհ միայն թողնվել էր թշնամու հնարավոր փախուստի համար, ինչից և նա օգտվեց։ Առաջինը մարտադաշտը լքեցին թուրքերի հանգիչները, հետո կանոնավոր բանակը, ոմանականներն ու ժողջակատի գրոհայինները։ Չանեին դա այժմ Ադրբեջանի բնակչությունը մի քանի հազարով պակաս կլիներ։ Վերջնականապես քաղաքը մեր հսկողության տակ անցավ մայիսի 9-ին։ Շուշիի դասերը։ Մեր բանակը զարգացում չի ունենա, եթե կապ չլինի երեկվա ազատամարտիկների հետ, ասում է այն ժամանակ մայոր Գումարտակի հրամանատար, ազատագրման օպերացիայի 4 ուղություններից մեկի հրամանատարը։ Հայաստանի պաշտպանության նախարարը մշտապես վերարժևորում է անցյալի դասն ու դրանից ծնվում են այսօրվա մարտական պատրաստության դասեր։ Այսօրվա զինվորը կանգնած սահմանին Հայաստանի Հանրապետության Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ողջ հայկական լեռնաշխարհի ամեն օր նույն քննությունը հանձնում է, ինչպես երեկվա իր ավակ սերնդի ներկայացուցիչները մեր սահմանների պաշտպանության ամեն օր առնչում է հակառակորդի կրակների հետ, դիվերսիոն հետախուզական գործողությունների հետ և հպարտորեն կատարում է հայ զինվորի պարտականությունը։ Միակ ընթարթում 20-ամյա պատմություն դարձած հաղթանակի նոր վերաբերում կայսրվա տրամադրություններում։ Հաղթողին վայել արժանապատիվ կեցվածք ու նաև ապագայի միտված ուղերձ հակամարտող կողմերին։ Հավերժ պատերազմեր չկան, եւ պատերազմի հաղթանողը նա է, ում որ Աստված օրհնում է եւ հաղթանակ է տալի հանուն արդարության։ Ես Շուշին եմ նկարում, որպեսզի մեր Շուշին միշտ ազատ լինի։ Արցախի Հանրապետությունից Արթուր Գրիգորյան, Արմա Ղարիբյան, Առաջին լրատվական։